երեխեք սահմանի ապրող ժողովուրդ ենք, սալդատին հավասար կիլով ենք պահում։ Բայց բոլորի սպասն է հայժենի հողը պահենք, ով ուզում ալիս, որտեղ ուզում ալիս, ճիշտ չեմ ասում։ Ասեմ ինչի համար եմ մնաց, որովհետև բանը, ճիշտ է, դե հիմի ոնց ասեմ երեխեք ջան, բան կանեք, կարող է ասեք այս կինը խոսում է, բայց ոնց էլի, դե հիմի ժամանակին ամուսնացել եմ, ամուսինս Ռուսաստան ակնյացել, չի վերադարձել, թե լավ է, թե վատ է, չգիտեմ։ Մի հատ տղա եմ ունեմ, բայց իմ ծնողները վերցրել են իրանց հովանավորության տակ, որդեգրել են, էլի։ Բայց ես էլ տեսել եմ, որ իմ ծնողներն էլ ուրիշ ժառանգ չունեն, ուրիշ ժառանգ չունեն, ես էլ ստիպված մնացել եմ իրանց բանի։ Վերջի ջան։ Ինչին բանալի է։ Հա, բա։ Ես մի եկեք։ Փոքր հասակից 2 տարեկուսական տղարեխս իմ ծնողները վերցրել են իրանց հովանավորության տակ, որդեգրել են։ Ես էլ տեսել եմ, որ այդ երեխին էլ իրանք մեծահասակ են, այդ երեխին պահող չկա, ոչ մի տեղով չեմ գնացել, նստել եմ, ծնողներիս էլ եմ պահել, երեխին էլ եմ պահել մեծացրել, երեխին դպրոց ենք տվել, 10-րդ դասարանը վերջացրել է, քննացել է սովետական միություն, բանակա քննացել ծառայել Սախալինում, եկել իրան տեխնիկումը շարունակել, վերջացրել է, դե հիմա էլ ինքը մհուջի աշխատող ողալել, կինը վատառող չալել, այդ պատճառով երեխեքին առել է եկել, վերջը հնար չրել, ինքը մասնակցել է Ղարաբաղի կռվներին, մասնակցել է Գետաշեն, Մարտունաշենպյան, բանի լուսահոգի բանի հետ, ինչա, մեր սպարապետի հետ, հիմի չին գյուղում է, երեխեք ընդեղ են, տնում ես ապրելու միջոցներ, ստեղ ոնց ապրեն, ցավոտ տանեմ, ես չեմ, ես էլ ամանակ մի կերպ կինար մատեմ, մի կերպ յոլա եմ կինեմ, թեկոս վերջը տեսողություն չունեմ, բայց էլ այդ մի կերպ յոլա եմ տանում, հիմի էտա սպասում եմ, էտ երեխին բանակ ճամփու դնենք, էտա բան կանեմ տնամ, միջոց ստեղծեմ, որպեսզի կարողանամ գնամ վիրահատման, ինչ անեմ։ Հիմի բալես, որ ասեմ, չէ, ասենք հիմի կրակում են, արդեն այնքան սովորել ենք, որ գիտում ենք արդեն, որ զենքը ինչ է։ Գյուղը համարյա տրտակվել է, դե այն վաղտ, որ ես խանութները մնի շնչերով ենք հացը տալի, գրամներով, 1200-ից էլ շունչ ունենք, բնակի չունենք, բայց մի ուր է։ Հիմի ես մենակ եմ։ Մենակ եմ ապրում, ցավոտ։ Տարել են այդ քարը, որ պատրաստել են, ասել եմ իմ քարն էլ, իմն էլ մի անգամից դրեք, որպեսզի երեխաներ են, գուցե չեն կարում սարքեն։ 11 շունչ են եղել, հիմի մնացել եմ մենակ։ Զուտ մնացել եմ գերեզմանի համար, որ չեմ կարա թողեմ գնամ։
Մտածելով որ գուցե այստեղ լավ լինի, գուցե ասենք թե իմ հայրական գյուղն է, իմ օջախն է։ Առաջի սահմանը հենց այդ գյուղն է, Ալիբալինն է, հեսա։ Որ կրակում են, արդեն ամբողջ մարմնով դողում եմ, ես շատ եմ վախենում։ Գրած որ խփում էր ամուսնուց կողել եմ թախտի տակը, սենդվի կերպ սխմել եմ ընդ ես էլ հետը տեն բուսացրել, բա ոնց չեմ վախեմ։ Հիմա էլ խփում են, բայց այդքան չեն խփում։ Հլա դեռ տենց ուժեղ չեն խփել, էլի դրա համար եմ ասում։ Թե չէ որ խփում են կամ են հարևանի տուն են վազում, կամ են եթե կարվում չէ կծկվում են պատի արանք։ Ինչ պետք է անեմ։ Ոչ մի բան էլ չեմ անում, ցավ։ Ես մտածելով որ գուցե գյուղի մի օջախ էլ ավելանա թշնամու աչքի դեմը, մի ծուխ էլ ավելանա, գուցե հաշվի առնեն, բայց չէ։ Թե ջարդված եմ, թե ուրիշ պետք է անեմ, ողդաշարս գրիժեն մեջքիս։ Բայց որ ասենք այնպես թեթև կրակում են բան ավտոմատով բան, հարևանները զանգում են, գիտեն որ ծանր եմ լսել։ Զանգում են կամ փախնում եմ կամ չգիտեմ ուր գնամ։ Այս աշխարհը մեզ կյանքում խաղաղությունից, սիրողությունից, իմաստությունից լավ բան կա։ Ուզմա հայի մեջ լի, ուզմա ռուսի, որտեղ ուզմա գնաս։ Մարդը պետք է մարդ լինի։ Մրջունը որ մրջունա տեսը մեզ չես տրորում, բայց մարդուն ոնց կտրորեն։ Աշխարհը խաղաղ լինի, երեխաները խաղաղ ապրեն։ Մեկը մյուսին հասկանան, պակասություն չզգան, նրանց երեխաները ուսում առնեն, կրթվեն, ինչ կարամ ասեմ ցավդ տանեմ այդքանից հետո։ Տրվել ամատերս, նոյ, չի բացվում, այս ձերս չի փակում, կոտրվել աստեղիցս, ոսկորներս նայի թեքված։ Մենակ եմ ապրեմ, բայց դժվար է ինձ համար մենակությունը, չեմ հարմարվում։ Տելևիզորն էլ է ինձ ընկեր, որդի ջան, սա գիշեր իմ տելևիզորը վարում է։ Համո Սահյանի չլի, ես ինչպես վեր կենամ ու գնամ։ Քեզ կարածա կելմայ։ Որոնցնեմ կարած չեմ քնամ, պետք է կարածի վրա հետ քնամ։ Այս քշեցի կարածալ։ Ես պոստիկը խին տղեկ են կայնում է ավտոմատը չտրներին։ Դետա կյալսին ստիով անցկանալս ասման, ալնայի տելևիզոր կարած ինքը քնած։ Իլիսա թողերի ջանդեմ։ Затем մնաք չեմ, հետս խոսում։ Իմ ինգերը տելևիզորն է։ Այն այն հազիրքերը։ Տղաս քյլփատին առել էր եկել։ Էտա ես նղացա լասլասը երեխան ստարքին է էլի ցավտ տանամ։ Յուր մնակստի թե բատյուկ։ Քյացին ներքև իմ տղեն մի տուն ունի։ Քյացին կտի տվել ինտերնետ քանդել։ Էտա նիմը տանք տղես պոստի էր կաղնում։ Են բյուրեղա իքյա նոր բանի տղես, մեծ տղես էր։ Պոստի կաղներ, ասեցինք թե միրախա քատում ասի քյացին ես քարի տակը, տապարել դի։ Լեքինացինք էտրխեսել ավտոմատը չտին տուն մտավ, էտ տանը տվուց։ Տվուց թե չէ ասեցի ռուպիացանը միջկից սփռնած քաշեց, մամ ասաց, «Էդպես ուզում քնես»։ Это вещь, что это у меня тишор морка пожар гятер маски как ченгмак. Это панара. Вахтавра хат күлпәт нарракинат. Күлпәт нарракинат это мелтян шхатанг чикаркинат.
Ծար չկար գյուլի միջոնանց կցած չլի։ Զմաղեցին է։ Մանավանդ դի թիրախես խմնանք մանք։ Ասում ես թոզի տղես, թոք կսկա ոչ։ Այն սրահատի գոլը տվելին սպան վիրավորել երեխիս։ Երկու հոգի մահացել էր, երկուսն էլ վիրավոր էին, մնքել գզար բուլախ կենինք։ Հետա պիելին երեխիս այս ստյան չքեստի կավոչ, կտրած։ Հետա թոշակավորվելա, մի վայնի թոշակաստանը։ Հա, թոքի կեսը կավոչ։ Դիբա են մեզ տղես պոստիա կաղնել, են կուչուր տղես պոստիա կաղնել։ Հենց որ մեզ բրախել չեն էլի, կեղը բրախել չեն։ Հետա որ մեր քյացել նամը քիրանց աշխատան ապրեն դետա իլիջ դինանել։ Երեխեքս չոլերն ինգյան։ Մեզ բրխեցին մամանակ։ Պատկերացում ես Յակուտիայի տղեն հերը մռավ կարած ոչկա։ Դյան սյուես դերքյալ։ Ինչ եմ գիմորդիչ։ Իրեք աղջիկ ունեմ 3 տղա, 16 թոռ ունեմ, 26 ծուռ ունեմ։ Բազմազավակ լավ մամայի, լավ տատիկ եմ ռխեց։ Աշոտնաս մատաման ոնց ես, ասում լավ եմ աշոտ, վանում սատաման չի, իրանք են տասը։ Փշերն էլ խոսալ դեն մամա ջան ոնց ես, մնակ ես ասում Դե լավ կաց։